Սարգսյան, տեսանյութ էր տարածվել, որ ոստիկանության ծառայողի կողմից քաղաքացուն խոշտանգելու տեսանյութ էր տարածվել, ինչ միջոցառումներ են ձեռնարկվել և հիշում եմ, որ դուք նշել եք, որ 2024 և 25 թվականները եթե համեմատենք, ապա սպանությունների դեպքը այնպես չէ, որ շատ է տարբերվել, բայց չեք կարծում, որ 2025 թվականին սպանությունների դեպքը տարբերվել է այնքանով, որ ագրեսիվ սպանություններ են եղել, մասնավորապես, օրինակ, մի քանի ժամվա ընթացքում քաղաքացին չորս անձի է սպանել, որից երկուսը ընդհանրապես անծանոթ, կամ ինչ-որ միջադեպի պատճառով քաղաքացուն դանակահարել են օրը ցերեկով, կամ, օրինակ, Մասիվում քաղաքացու վրա այնքան են վարել մեքենան մինչ նա մահանա, և այսպիսի դեպքերը 2025 թվականին շատ են եղել, և ագրեսիայի մասին խոսալով նաև օրերս տեղեկատվություն հրապարակվեց, որ 13-ամյա անչափահասի են ծեծի ենթարկել դպրոցներից մեկում, ինչ կասեք այս մասով, և վարորդների խմբերում շատ ենք տեսնում, որ խոսում են մեքենաների մասերի գողության մասին, ինչի՞ չի լինում կանխարգելել այս ամենը, որպեսզի չշարունակվի, որովհետև գրեթե ամեն օր նման դեպքեր են տեղի ունենում։ Շնորհակալություն, թեև հարցերը բազմաշերտ էին, բայց կփորձեմ հնարավորինս հակիրճ անդրադառնալ։ Առաջինը խոսեցիք առերևույթ խոշտանգման դեպքերի մասին։ Թեմային անդրադառնալով նախ ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել և կարծում եմ ձեզ համար էլ գաղտնիք չի և նորություն էլ չեմ ասի, որ առերևույթ խոշտանգման կամ վատ վերաբերմունքի այլ դրսևորումներ ուղղակի չեն տեղավորվում նախարարության ռեֆորմային օրակարգում և հետևողականորեն, եթե լինում են այդպիսի դեպքեր, մենք արձագանք ենք ունենում, ընդ որում ուզում եմ հատուկ շեշտել, անկախ նրանից կա արտահոսք, թե չկա արտահոսք, որովհետև եթե դիտարկենք նաև նախարարության ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության կողմից գլխավոր դատախազություն ուղարկված հաղորդումները, կնկատենք, որ եթե առերևութության մակարդակում անգամ կա տվյալ, որ գործ ունենք խոշտանգման կամ վատ վերաբերմունքի այլ դրսևորման հետ, ես ուղիղ հաղորդում եմ ուղարկում գլխավոր դատախազին, որպեսզի այս դեպքերը բաց չմնան, բայց պիտի նաև փաստեմ, որ այս դեպքերը բացառիկ են համակարգի տեսանկյունից։ Ընդ որում սա ասում եմ ոչ թե որպես գերատեսչության ղեկավար, ով շահագրգռվածություն ունի ասելու, որ դեպքերը բացառիկ են, այլ ես հենվում եմ փաստական տվյալների վրա։ Անցած տարի էլ մենք ունեցել ենք տարբեր դրվագներ, երբ որ համացանցում տեղեկատվական մեծ աղմուկ կար, որ այ այս մարզում խոշտանգում է տեղի ունեցել կամ մեկ այլ մարզում խոշտանգում է տեղի ունեցել։ Ես որևէ գնահատական չեմ տվել, եղել է խոշտանգում թե ոչ, բայց ամբողջ համացանցը ողողված էր այնպիսի մտքերով, այնպիսի գնահատականներով, որ հաստատապես եղել է խոշտանգում, բայց հետո ամբողջ համացանցը լռեց այն ժամանակ, երբ որ մենք ունեցանք վարույթի կարճում։ Այսինքն ունեցանք հաստատված իրավիճակ, որ տվյալ պայմաններում չի եղել խոշտանգում։ Այսպիսի դեպքերը, այսպիսի վարույթներն են նաև ինձ մոտ համոզմունք ձևավորում, որ մենք իրականում գործ ունենք բացառիկ դեպքերի հետ, և այս բացառիկ դեպքերը արձագանք ունեն։ Ես նախաձեռնում եմ ծառայողական քննություն, հաղորդում է ներկայացվում գլխավոր դատախազություն։ Նույն վերջին դեպքով, որը որ դուք մատնանշում եք, եղել է կոնկրետ ռեակցիա։ Անձը վարույթով ներգրաված է որպես մեղադրյալ։ Եվ անձի նկատմամբ կա նաև կիրառված խափանման միջոց։ Այսինքն, ինչ պիտի աներ պետությունը այս դեպքում։ Հաղորդում պետք է ուղարկվեր իրավապահ համակարգ, ուղարկվել է։ Պիտի նախաձեռնվեր քրեական վարույթ, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Եթե տվյալները բավարարեն, պիտի հանրային քրեական հետապնդում հարուցվեր, անձը ներգրավվեր որպես մեղադրյալ, մեր աշխատակիցը ներգրավվել է որպես մեղադրյալ։ Ես իմ լիազորության շրջանակներում հնարավորություն ունեի կասեցնելու ծառայողի լիազորությունները, ես կասեցրել եմ ծառայողի լիազորությունները։ Վարույթի շրջանակներում անձի նկատմամբ կարող է կիրառվել խափանման միջոց և անձի նկատմամբ կիրառվել է խափանման միջոց։ Վարույթը ընթացք կունենա և մենք բոլորս միասին կտեսնենք, թե ինչպիսի արդյունքներ կա այս տեսանկյունից, բայց ես ուզում եմ հատկապես շատ ուշադիր լինենք մեր խոսույթին, որովհետև այս բոլոր դեպքերի հետևում, այո, կանգնած են առերևույթ խոշտանգման զոհեր և, այո, կանգնած են ոստիկանության ծառայողներ, որոնք հանիրավի մեղադրվում են, տարբեր լուսանկարներ են տարածվում, մեր քաղաքացիները որոշում են հաշվեհարդար տեսնել մեր ծառայողների հետ և այսպես շարունակ։ Բայց այս երկու իրավիճակները պիտի շատ հստակ տարանջատվի։ Դեպք, որտեղ որ չկա ոստիկանի կողմից խախտում, բայց այո, կա բողոք, այդ բողոքը պետք է ընթացքավորվի, փաստական տվյալներով պետք է հիմնավորվի, որ խոշտանգում չկա։ Եվ իրավիճակներ, երբ որ առերևութության մակարդակում կարող են լինել այդպիսի բողոքներ, դրանք ընթացքավորվում են, պետությունը համապատասխան ռեակցիա է տալիս և նորից եմ շեշտում, որ խոշտանգման դեպքերը մեր համակարգում այս պահի դրությամբ բացառիկ են և դա թույլ է տալիս եւ ես ինձ թույլ եմ տալիս նմանատիպ արձանագրում անելու, հաշվի առնելով թե վարութային փաստական տվյալները, թե իմ օպերատիվ նաեւ ստուգումները տարբեր բաժիններում եւ տարբեր մարզային վարչություններում, եւ թե նաեւ հանրության վստահության մակարդակը, որ կա, եւ նաեւ նշեմ, որ իրավագիտակցությունը իրավունքների պաշտպանության տեսանկյունից վերջին տարիներին հատկապես բավական աճել է, եւ վստահաբար, եթե անձը լինի առերևույթ խոշտանգման զոհ, մենք տեսնում ենք, որ լինում է բողոք, փաստաբանական ծառայության նաեւ ձեռքբերում եւ հետեւողականորեն նաեւ իրավունքների պաշտպանություն կա, բայց այստեղ նորից շեշտելով, մենք չենք թողնում քաղաքացու բողոքին։ Մենք ինքներս, եթե տեսնում ենք դեպք, դա անպայմանորեն ընթացքավորվում է։ Անդրադառնալով սպանության դեպքերին, նշեցիք տարբեր իրավիճակներ, տեսեք, սպանության դեպքերի մասով էլ անցած տարի ինչ արձանագրում ունեինք մեդիատիրույթում առնվազն, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն օր սպանություն է տեղի ունենում։ Եվ եթե Հայաստանի Հանրապետությունում ամեն օր սպանություն է տեղի ունենում, նշանակում է մենք պետք է մեր վիճակագրական պատկերում ունենանք 365 կամ 366 սպանության դեպք։ Կարծում սա ակնհայտ մաթեմատիկական հաշվարկ է։ Եվ եթե մենք վերլուծում ենք սպանությունները, նկատում ենք, որ 2025 թվականին Հայաստանի Հանրապետությունում հաստատված սպանությունները 50-ն են, անցած 45-ի դիմաց։ Այսինքն անցած տարի ունեցել ենք 45 հաստատված սպանության դեպք, այս տարի ունենք 50 սպանության դեպք։ Բնականաբար նույնիսկ այս փոքր թվերը, որոնք որ կան, մեզ անհանգստացնում են, որովհետև գործ ունենք կյանքի զրկման իրավիճակների հետ, խլված կյանքի հետ, եւ այս մասով մենք ջանք չենք խնայում, որպեսզի հետեւողականորեն տարբեր միջոցառումներ իրականացվեն, բայց շատ ճիշտ եք նշում, որ սրանք իրավիճակներ են, որոնք բռնության պոռթկման, հանկարծակի պոռթկման հետ են շատ հաճախ զուգորդվում, եւ մենք ունենում ենք իրավիճակ, երբ որ մի հայհոյանքի կամ մի փոքր ինչ-որ վեճի արդյունքում ունենում ենք հուզական ագրեսիվ վարքագիծ որոշակի դրսևորումներում, ինչը հանգեցնում է կյանքի զրկման իրավիճակների, եւ անցած տարվա կտրվածքով հենց այսպիսի դեպքերն են հիմնականում առավել շատ նկատվել մեր հանրապետությունում, եւ այստեղ ավելի շատ դաշտ ունենք աշխատանքի հենց մեր քաղաքացիների իրավագիտակցության բարձրացման ուղղությամբ, որովհետեւ յուրաքանչյուրի վարքագիծը ոստիկանը 100%-անոց կառավարելիության դաշտում պահել չի կարող, եթե խոսում ենք հանկարծակի ծագած իրավիճակների մասին, եւ մեզ մոտ հիմնական այդպիսի դեպքերն են, այստեղ ավելի շատ անձի հետ աշխատելու, սոցիալական ծառայության հետ աշխատելու, ընտանիքի հետ աշխատելու դաշտ ունենք։ Իսկ մյուս թևով, երբ որ մենք խոսում ենք պլանավորված հիմնականում սպանությունների մասին, այդպիսի դեպքերը, որոնք նախապատմությունն ավելի երկար ժամանակահատված է ներառում, շատ փոքր են այսպիսի դեպքերը։ Մի քանի դեպք է ընդամենը, եւ այստեղ այո, ոստիկանության օպերատիվ աշխատանքը կարևոր նշանակություն ունի, եւ երբ որ ոստիկանության տեսադաշտում ավելի երկար ժամանակահատվածով են այդպիսի դեպքերը լինում, մենք օրինակ անցած տարի արձանագրում ենք, որ 12 սպանության նախապատրաստություն ունենք բացահայտած։ Այսինքն կա ժամանակահատված, ողջամտորեն ոստիկանությունը կարող է իրացնել օպերատիվ տվյալը, հասկանալ ինչ է կատարվում, եւ մենք ունենում ենք նմանատիպ 12 սպանության ըստ էության ստացվում է կանխարգելում։ Շարունակելու ենք այս ուղղությամբ աշխատանքները, բայց մի թեմա կա, որին ուզում եմ անդրադառնալ, իհարկե բազմաթիվ են քննարկումներ, արդյոք պետք է այս թեմայի մասին խոսել, պետք չի այս թեմայի մասին խոսել, ես կարծում եմ պետք է այս թեմայի մասին խոսել, որովհետև այս տարի մենք ունեցել ենք հոգեկան առողջական վիճակի հետ կապված խնդիրներ ունեցող անձանց կողմից սպանությունների կատարման աճ։ Իհարկե, այստեղ մտահոգիչ է այն հանգամանքը, որ որոշ դեպքերում մենք ունեցել ենք անձինք, ովքեր որ հարկադիր բուժումն արդեն ավարտել են, վերադարձել են ընտանիք եւ կրկին դեպք է տեղի ունեցել։ Ունեցել ենք իրավիճակ, երբ որ անձը նույն ձեր մատնանշած դեպքում հաշվառված չի եղել հոգեկան առողջական վիճակի հետ կապված խնդիր ունեցող անձ, բայց վարույթի շրջանակում որոշակի փորձաքննության արդյունքում տվյալներ են դուրս բերվել։ Այսինքն, սա այնպիսի ոլորտ է, որտեղ որ մենք իրականում աշխատանքի տեղ ունենք, որպեսզի հասկանանք, թե նաև հանրային առողջապահական համակարգը եւ մեր մնացած ծառայությունները, նաև համայնքը ինչպես պիտի արձագանքի այս դեպքերին, որպեսզի մենք հետագայում բացասական ելքեր չունենանք։ Ինչ վերաբերում է 13 տարեկան անչափահասի մասով օրերս տեղի ունեցած միջադեպին, հարգելի գործընկերներ, ես անչափահասների մասով առիթ ունեցել եմ անդրադառնալու այս իրավիճակներին, պիտի նշեմ, որ ես խստացրել եմ նախարարության քաղաքականությունը այս տեսանկյունից։ Որքան էլ որ մենք խոսում ենք անչափահասների լավագույն շահի մասին, բայց սա երբեք չի կարելի շփոթել տարբեր իրավիճակներում մեր ճիշտ ռեակցիայի մասին։ Եվ եթե կան դեպքեր, երբ որ անչափահասները կատարում են որոշակի արարքներ, որտեղ որ պիտի պետության խիստ արձագանքը լինի, այդ արձագանքը պիտի լինի։ Եթե կան այնպիսի իրավիճակներ, երբ որ ուսումնական հաստատությունը չի տեղեկացնում իրավապահ համակարգին դեպքի մասին, սա ոչ թե պիտի գովաբանենք, ասենք, որ շատ լավ է, այ պետք չի այս մասին բարձրաձայնել իրավապահ համակարգին, այլ հակառակը պիտի ռեակցիա լինի, որովհետև մենք բոլորս ենք պատասխանատու հատկապես այս փուլում անչափահասների ճիշտ վարքագծի, ճիշտ կենսակերպի կազմակերպման առումով, որովհետև առաջիկա տարիներին հենց այս անձանց վարքագծի ճիշտ չկառավարման արդյունքում մենք հանցավորության շրջանակներում կնկատենք տարբեր դրսևորումներ։ Հետևապես ես նախարարության քաղաքականությունը այս մասով խստացնել առումով նկատի ունեմ այն դեպքերի մասով միջնորդագրերի ուղղումը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարին, գործընկերոջս Տիկին Անդրեասյանին, որի պայմաններում, որ մենք ուսումնական հաստատությունից չենք ունեցել ազդակ, որ նմանատիպ իրավիճակ կա կոնկրետ ուսումնական հաստատությունում եւ ըստ էության դեպքի մասին իրավապահ համակարգը իմանում է կամ օպերատիվ աշխատանքի առումով, այսինքն նույնիսկ հայրը կամ տղան կամ մայրն ասում են, որ վայր ընկնելու հետևանքով է միջադեպը եղել, բայց բնականաբար մենք բոլոր դեպքերի հետևից գնում ենք։ Եվ սրա արդյունքում է, որ պարզում ենք օպերատիվ ճանապարհով, որ ոչ թե ուղղակի սայթաքել է անձը եւ վնասվել, այլ եղել է ծեծկռտուք, որի արդյունքում, օրինակ, մեր անչափահասը ունի կոտրվածք կամ հարցականով ցնցում, պայմանականորեն, չեմ ուզում նույնականացնել դեպքերը կոնկրետ, բայց նկատի ունեմ, որ այս բոլոր դեպքերի հետևից գնում ենք եւ օպերատիվ աշխատանքով պարզում ենք։ Այստեղ նաեւ աշխատանքի հարց ունենք ծնողների հետ, որովհետեւ շատ հաճախ ծնողներն էլ գեր հոգատարություն ցուցաբերելով, ամեն դեպքում ես դա գոնե այդպես չեմ գնահատում, որովհետեւ գեր հոգատարություն ցուցաբերելով պիտի այս դեպքերը ի հայտ բերվեն։ Եվ այս դեպքերի մասին իրավապահ համակարգը պիտի կրկին իմանա, որպեսզի մենք կարողանանք ճիշտ կանխարգելիչ միջոցառումներ տեղում իրականացնել, որպեսզի հետագա դեպքեր չունենանք։ Կա նախաձեռնված վարույթ այս դեպքով, ընդ որում ուզում եմ նաև նշել, որ վարույթում ունենք նաև հանցակազմ, որով որ վարույթ կա նաև նախաձեռնված երեխայի խնամքի դաստիարակության կանոններով, այսինքն պարտականությունը չկատարելը կամ ոչ պատշաճ կատարելը, սա եւս նաև լրացուցիչ ազդակ է թե ծնողներին, թե ուսումնական հաստատությանը, որպեսզի այս իրավիճակում եւս կարողանանք ճիշտ աշխատանք ունենալ եւ բնականաբար տվյալ դեպքով կրկին ստիպված եմ լինելու միջնորդագիր հասցեագրել գործընկերոջս Տիկին Անդրեասյանին։